Մեր արմատն է սիրտն ու գործն է արդար, կամքն ու երազանքը առուժեղ Հայաստան, ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան նոր։ Հարգելի հայրենակիցներ, զինակից ընկերներ, ներկաներ, 30 տարի ես ծառայել եմ սահմանին և լավ գիտեմ, թե ինչ է նշանակում լինել հայ զինվոր և սպա։ Ոչ թե գրքերից, ոչ թե ճառերից, այլ ոտքից տակ եղած հայկական Արցախի հողից, Մռավի ու Օմարի ձյան ցրտից։ Ես լավ գիտեմ թշնամու ուժեղ և թույլ կողմերը, և այդ գիտակցությամբ ես հասկանում եմ պաշտճաշմատրություն։ Մեզ պետք է հակառակորդին ճանաչող և համապատասխանաբար գործող բանակ։ Արցախում իմ ծառայության ամեն օրը ես գիտակցում էի, որ սա միասնական հայրենիքի պաշտպանության առաքելություն է։ Այդ օրից ի վեր ես գիտեմ մի բան հստակ. ուժեղ Հայաստանի անվտանգությունը սկսվում է ոչ թե մեդալներից, այլ կամքից։ Հայաստանն ապրում է բարդ ժամանակներում։ Մեր շուրջ կան ուժեր, որոնք ցանկանում են տեսնել մեզ բաժանված, թույլ, խոնարհված։ Արտաքին և ներքին սպառնալիքները դեռ չեն նահանջել։ Ով է մեր թիվ 1 թշնամին։ Ոչ թե հարևանը, այլ մեզ պարտադրված թուլությունը, անզորությունը, անվստահությունը սեփական ուժերի նկատմամբ։ Սամվել Կարապետյանի մշակած ուժեղ խաղաղություն ծրագրով մենք առաջարկում ենք հետևյալ լուծումները։ Առաջին. ներդնել խելացի սահմաններ համալիր համակարգ, մարդկային գործոնների ռիսկը նվազեցնելու և սահմանների անխոցելիությունն ապահովելու համար։ Սահմանագծի ողջ երկայնքով արհեստական բանականության հիմնման վրա սենսորային ցանցերի և ինքնավար հարվածային միջոցների տեղակայում։ Երկրորդ. ստեղծել ռազմական հետախուզության և կանխատեսման համակարգ, սպառնալիքները վաղ փուլում հայտնաբերելու նպատակով։ Երրորդ. զինված ուժերում միասնական կառավարման համակարգի ներդրում, որը կառավարում է օդային, ցամաքային և տեղեկատվական տիրույթների համապատասխան գործողությունները։ Չորրորդ. Հայաստանի անկախության համար տեղական ռազմարտունաբերական համալիրի ստեղծումը մեզ համար գերական նպատակ է։ Դա մեզ հնարավորություն է տալու նվազեցնել մեր կախվածությունը այլ երկրներից ճգնաժամային իրավիճակներում։ Ու բացի դրանից ավելի խելամիտ օգտագործել պաշտպանական բյուջեն։ Հինգերորդ. Հայաստանի երկինքը լինելու է ամբողջովին պաշտպանված։ Սա մեզ համար գերակա նպատակ է։ Ցավալիորեն պատմությունը ցույց է տվել, երբ անպաշտպան է Հայաստանի երկինքը, անպաշտպան է հայ զինվորը։ Հակաօդային պաշտպանության համակարգերի, որսիչ դրոններ, հակաօդային հրթիռներ, ռեփ համակարգեր, խափանման մեթոդներ կիրառմամբ Հայաստանի երկինքը կլինի պաշտպանված։ Վեցերորդ. ինձ համար պատվի հարց է, որ մեր հասարակության մեջ վերականգնվի հայ զինվորի, հայ սպայի պատիվը։ Հայ զինվորականը միշտ շրջկրվել է առյուծի պես, գիտակցելով, որ թիկունքում հայրենիքն է, իր ընտանիքը։ Նա չի պարտվել, չի խոնարհվել, չի հանձնել, քանի դեռ թիկունքից չեն հարվածել նրան։ Դու ղեկավարի օրոք չենք կարող ունենալ ուժեղ բանակ։ Նա պարզապես ի վիճակի չէ ուժեղ բանակ կառուցելու։ Եղնիկների բանակը առյուծի գլխավորությամբ կռվում է առյուծի նման, իսկ առյուծների բանակը եղնիկի գլխավորությամբ փախչում է եղնիկի նման։ Բանակը դառնալու է մասնագիտական աճի և սոցիալական բարձր կարգավիճակի երաշխավոր, հիմնված մարդկային արժանինքների ու տաղանդի արժևորման վրա։ Մենք վերանայելու ենք սպայական կազմի կրթական ստանդարտները, շեշտը դնելով ռազմավարական մտածողության, տեխնոլոգիական գրագիտության և առաջնորդության վրա։ Զինվորական ծառայությունը պետք է դառնա երկրի ամենամրցունակ մասնագիտություններից մեկը։ Ուժեղ բանակն է տևական խաղաղության ամենահուսալի հիմքը։ Անվտանգությունը չի կարող կառուցվել հույսի վրա,
Այն ունի երկու հենք՝ զինված ուժեր եւ դիվանագիտություն։ Մեկը մյուսին փոխլարացնելու դեպքում կունենանք ցանկալի արդյունք։ Ուժեղ բանակը պատերազմ չի սկսում, այն կանխում է պատերազմը։ Ուժեղ խաղաղությունը հնարավոր է միայն ուժեղ բանակի շնորհիվ։ Ես մի ամբողջ կյանք անց եմ կացրել սահմանին։ Եղել են դեպքեր, երբ մեկ ամբողջ ամսվա ընթացքում օրական քնել եմ մի քանի րոպե, բայց այդ քունը ամենաարդարն էր։ Այսօր ես չեմ կարող հանգիստ քնել, որովհետև վտանգված է մայր Հայաստանը։ Ես ձեզ խոստանում եմ, ամեն որոշում, ամեն ռեֆորմ, ամեն քայլ կատարվելու է մի հարցի պատասխանով, արդյոք դա ուժեղ կդարձնի Հայաստանը։ Թող Աստված պահի ու պաշտպանի ուժեղ Հայաստանը։ Շնորհակալություն։ Ուժեղ Հայաստանին ուժեղ խաղաղություն բերելու համար մեզ պետք է տասնամյակներով կոփված նվիրվածություն եւ հմտություն։ Արթուր Ավանեսյան, լեգենդար հետախույզ, գնդապետ։ Չկա որևէ զինծառայող, ով լսած չլինի Կանդազի սխրագործությունների մասին։ 1991 թվականին տեսնելով թշնամու գործած վայրենությունները, որպես կամավոր միացել է Լեոնիդ Ազգալդյանի եւ Վլադիմիր Բալայանի կողմից հիմնադրված ազատագրական բանակին։ Կրվել է որպես դիպուկահար, ապա մարտական ուղին շարունակել է որպես հետախույզ։ 1993 թվականին Մարտակերտի շրջանի հետախուզական պաշտի հրամանատարի տեղակալից մինչև 2012 թվականին 10-րդ լեռնահարաձգային դիվիզիայի հետախուզության պետ։ Արժանացել է բազմաթիվ պարգևատրումների եւ մեդալների, որոնց թվում են 2-րդ աստիճանի մարտական խաչը, Արցախի եւ Հայաստանի Հանրապետության արիության մեդալները եւ մարտական ծառայության առաջին եւ երկրորդ աստիճանի մեդալները։ 2014 թվականին թոշակի անցնելուց հետո, տեսնելով, որ հայրենիքն ունի իր կարիքը, վերադարձել է բանակ եւ կամավոր մասնակցել է 2016 թվականի ապրիլյան, 2020 թվականի 44-օրյա եւ 2023 թվականի Արցախի պաշտպանության պատերազմներին։ Համոզված է, որ հայրենիքի համար պայքարը պետք է շարունակվի մինչև հաղթական ավարտը, որպեսզի հաջորդ սերունդները կարողանան իրենց կյանքը կառուցել իրենց երկրում։ Այդ պատճառով նա միացել է ուժեղ Հայաստանի թիմին եւ ապահովելու է, որ իրագործենք ուժեղ խաղաղությանը հասնելու մեր բոլոր քայլերը։ Իմ ամբողջ կյանքում ես պայքարել եմ հայ ժողովրդի անվտանգության համար։ Այսօր էլ իմ պայքարը անուն ուժեղ Հայաստանի է։ Մենք այլևս թույլ չենք լինելու։ Իննսունականներից ի վեր Արցախյան պատերազմներն ինձ սովորեցրել մի բան։ Ճիշտ եւ հաշվարկված քայլերի շնորհիվ կարելի է փոխել իրավիճակը եւ հասնել հաղթանակի ամենակարճ ճանապարհով։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանի 6 քայլերը, իսկապես ուժեղ խաղաղության հասնելու համար։ Մենք կունենանք ուժեղ դիվանագիտություն, որը կբերի ուժեղ խաղաղության, ապահովված մի քանի երաշխավորների կողմից։ Իսկ բանակցությունները կլինեն առանց միակողմանի զիջումների, պահպանելով կարմիր գծերը։ Մենք կկառուցենք ուժեղ ու արդիական բանակ, ավելացնելով պաշտպանական բյուջեն, վերապատրաստելով ազնագազմը եւ գնելով նորագույն համակարգեր։ Ներդնելով բազմաշերտ արդիականացված հակաօդային պաշտպանության համակարգ, մենք կունենանք պաշտպանված երկինք։ Կկառուցենք խելացի սահմաններ, 100%-ով պաշտպանված եւ ամուր դիրքերով, կիբերանվտանգությամբ, դրոններով, գիշերային տեսանելիության սարքերով, տվիչներով եւ թիրախավորման համակարգերով։ Հայաստանում կլինի արժանապատիվ ծառայություն, կսահմանվի աշխատավարձ ժամկետային զինծառայողների համար, իսկ ծառայությունը ավարտելուց հետո կրթությունը կլինի անվճար։ Մենք կհիմնենք ուժեղ տեղական ռազմաճանապարհություն եւ Սամվել Կարապետյանի շնորհիվ կներգրավենք միջազգային ներդրումներ։ Ընդամենը 6 քայլ եւ մենք կունենանք ուժեղ խաղաղություն։ Մեր անվտանգության կառավարումը խաղ չէ։ Ես գիտեմ, թե ինչպես դա անել մեր երեխաների ապագայի համար։ Մենք այլևս թույլ չենք լինելու։